Սատմտ էսուչներ նորերս այցելել էին Գառնիի հանրային սննդի օբյեկտներ, խախտումներ արձանագրել։ Գառնի տուն համալիրում մասամբ էին պահպանված պարետի ցուցումները։ Աշխատանքն այսօր 24 ժամով կասեցրեցին, որ տնտեսվարողը թերությունները շտկի ու բնականոն աշխատանքին անցնի։ Վերմաչափումն է եղել խնդիր, մեկ անգամ էին անում, հիմա արդեն երկու անգամ են շտկել են։ Մեկ էլ դիմակները խնդրում ենք ուշադիր եղեք, որտեղ այդ օրը դիմակ չեն գրում աշխատակիցները։ Աշխատակիցները դիմակ չէին գրել, բայց հաճախորդ էլ չէին ունեցել, ինչպես այսօր։ Գառնու տաճարի հարևանությամբ այս ռեստորանում զբոսաշրջիկներ չկային, սեղաններն էլ դատարկ էին։ ՍՏՄ տեսուչները վստահեցնում են, պարետի որոշումները ոչ միայն հաճախորդների, այլև աշխատակիցների անվտանգությունն ապահովելու համար է։ Ժամը 12-ից 24 ժամով արգելվում է գործունեությունը, աշխատակիցները կարող են ներսում մնալ, զբաղվել մաքրությամբ, ախտահանությամբ, հաճախորդներ չպետք է ընդունեն։ Եվ հսկողությունը արդեն ընթացքում կանի ոստիկանությունը։ Մեկում դիմակ չէին կրել, մյուսում հաճախորդներին չէին ջերմաչափել Բաշ Գառնի հանրային սննդի կետում, որտեղ նախկինում մասեղ գցելու տեղ չկար, այսօր միայն տնորենն ու աշխատակիցներն էին, բայց ՍՏՄ տեսուչները պարետի որոշմամբ մեկ օրով կասեցրեցին սննդի կետը, որ տնտեսվարողը հաճախորդ ունենալու դեպքում հակահամաճարակային կանոններով առաջնորդվի։ Մենք էլի կայցելենք, տեսնենք թերություններ կան թե չկան, կրկնակայացել դեպքում արդեն ավելի շատ է փակումը լինում։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնից վստահեցնում են, Գառնի համայնքն իրենց խոշորացույցի տակ է։ Հանկարծակի կայցել են, հարկ եղած դեպքում կասեցման նոր որոշումներ կուղարկեն պարետատուն։ Հովհանես Վարդանյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։